Նա թողնում է իր ընտանիքը երկար ու ձիգ տարիներ թափառելով աշխարհի մի ծայրից դեպի մյուսը։ Արծաթ որսալու համար չի խնայում ոչ մի անազնիվ միջոց։ Նա գիտի զանազան ազգերի լեզուներ, ծանոթ է նրանց սովորություններին և ինչ ազգի մեջ որ մտնում է խոսում այնքան վարժ, որ դժվար է որոշել, թե նա այն ազգին չի պատկանում։ Նա ամեն բան ունի, բայց չունի ոչինչ։ Նա մի օր լույս է, մյուս օրը խավար, մի օր բարի է, մյուս օրը չար։ Նա ավերված, փչացած անբարոյական հասարակության հրեշավոր ծնունդն է։ Էլի գողություն ես արել, էլի գողություն ես արել, սպասեք հլա, գողություն ես արել, ես արել, ինչ գործում ես, մի մատ երեխայա ես, գողավասակ եք մեծացնում էր գյուղում, յա, մորացել ես ինչ գյուղում ես ապրում, ասա տեսնեմ ինչ ես գողացել այդ տղա, բաչ ես անաչում, լավ, ինչ գողանաս, որբաս թողնենք էլի նույնը կկրկնի, Սպասի է, չի կրկնի։ Դար, մորդ կասես թող, խաշի տեսեք ինչ է կան։ Դե, գնացեք տեսնեմ։ Որ կրկնվեց ականջներդ կկտրեմ։ Սպասի, այ մարդ, սպասի է, խոնախ մարդ ունենք, ինչ ես դու կեզ առել անցել։ Արի, դրա հերը խաչագող էր, ամբողջ Սաբրան խաչագողերի որջ էր ժամանակին։ Ինձ դժվար է բացատրել, Սաբրեցի կենքան են ընտելացել այդպիսի բաներին, որ խաչագողությունը կենսական պահանջ է դարձել։ Ինչպես նկատեցի, գյուղում տղամարդիկ քիչ են։ Տղամարդիկ պանդխտության մեջ են, նրանց կնիկները մնացել են առանց ամուսինների։ Ոչ մի տարօրինակ բան չես նկատում։ Տարօրինակ։ Գուցե մյուս գյուղերի համեմատ մի քիչ փոքր է, հա? Հա, հա, այդ փոքրությունը կա, այդ փոքրը կա ու կա, բայց մեծ մասամբ կանայք են թաղված։ Տղամարդիկ քիչ են, տղամարդիկ խաչագողեր են, պանդխտության մեջ են մեռնում, օտար հողում են թաղվում։ Զարմանալի բանը, գերեզմանոց, որտեղ միայն կանայք են թաղված։ Միայն կանայք։ Այդպես է մեր Սավրայի գերեզմանոցը։ Հապասա ինչ է։ Որը։ Տղամարդու անուն է գրված։ Սա։ Հովանես որդի Գրիգորի։ Ինքը չի, երևի գլխարկն է տակը, խաչագողերը երբ որ մահանում են, ընկերները նրանցից ինչ-որ բաներ են բերում, մասունքներ, գլխարկ, կոշիկ, մի խոսքով բերում անցնում են կնոջը։ Կինը թաղել է տալիս իր ամուսնու թանկագին հիշատակը և շիրիմ է կանգնեցնում։ Հա, հա, և ամեն տարի հոգեհանգստին գալիս նստում է շիրմաքարի առաջ ու սքում իր ամուսնու մահը։ Արի գնանք նենեի տուն, նենեն անշարժ կնիկա, ենտեղ էլ կմնաս։ Նրա ամուսինն էլ է խաչագող։ Հա, էն էլ ինչ խաչագող, խաչագող։ Ես վաղուց դիտավորություն ունեի գրել մի բան խաչագողերի կյանքից։ Բարեկամներիցս ոմանք խորհուրդ էին տալիս չտպել այդ վեպը, բայց մինչև երբ պիտի ծածկենք մեր կեղտերը։ Դա նույնը կլիներ, եթե հիվանդ նամաչելով թաքցներ այն վերքերը, որոնք օրստորեն նեխելով վարակում են մարմնի ամբողջ կազմվածքը։
Սավրայիմ եղած ժամանակ ես մտերմացա մի երևելի խաչագողի այրու հետ, որն էլ ինձ տվեց մի տետրակ։ Հնությունից դեղնած, քրքրված տետրակը խաչագողի օրագիրն էր։ Այն գրված էր տարբեր ժամանակներում, զանազան գույնի մելամներով։ Օրագրի մի քանի տեղերում պակասում էին ամբողջ երեսներ։ Ամեն այստեղ գրված է։ Երբեմնի գեղեցկությունը չկորցրած ու ամուսնու հանդեպ սերը վառ պահած այս կինը, լրացրեց այն պակասը, ինչը տեղ չէր գտել օրագրում։ Ես հայր չեմ տեսել։ Մայրս ասում էր, որ ես դեռ չծնված, հայրս թողեց հայրենի երկիրը, դիմեց դեպի օտար աշխարհ և պանդխտության մեջ կորավ։ Երկար ժամանակ մենք նրա մասին տեղեկություն չունեինք, ոչ նամակ էինք ստանում և ոչ որևիցե լուր, բայց մի օր մեր դուրը թակեց հորս պանդխտության ընկերը։ Նազանի քույրիկ, լուր ունեմ հայտնելու ձեզ։ Բայց ով ես դու, որ եկել ես և ուզում ես ինձ վատ լուր հայտնել։ Ինձ երևի կհիշեք, Կարապետի որդի Օհանն եմ։ Վերջին տարիները երևի գիտեք, ես ու Սաֆարը միասին էինք աշխատում, նա իմ ամենամտերիմ ընկերն էր։ Երկար ժամանակ է, որ ես Սաֆարից լուր չունեմ։ Դե, պանդխտության վատն էլ դա է, բայց վերջին ժամանակներում մեր գործերը բավականի լավ էին ընթանում, և ես ու Սաֆարն էլ պատրաստում էինք դու վերադառնալ։ Դուրս գնացեք։ Մի գիշեր դարանակալած ավազակները սպանեցին Սաֆարին և տիրացան ունեցվածքին։ Այս մատանին մեռնելուց առաջ խնդրեց հանձնեմ քեզ։ Մեր դրացի կանայք համոզում էին մորս, որ թաղել տա այդ մատանին գերեզմանատան մեջ և հորս համար մի հիշատակարան կանգնեցնի, բայց մայրս չկամեցավ, որովհետև նա ամենևին չէր հավատում, որ իր ամուսինը մեռած է։ Նա վճռել էր սպասել երկար տարիներ, այդ պատճառով նա մերժեց հորս մահվան բոթը մեզ բերող մարդու ձեռքը, որ ցանկանում էր մորս հետ ամուսնանալ։ Ես չեմ հավատում, Սաֆարը չի մահացել, չեմ ուզում քեզ տեսնել։ Դե լավ, հաջողություն, Նազանի քույրիկ։ Այդ տարիների ընթացքում մենք մնացել էինք մեր Քավոր Պետրոսի խնամակալության ներքո։ Քավոր Պետրոսը հայտնի էր մեր գյուղում որպես փորձված խելացի և լավ մարդ։ Նա այնքան սիրելի էր ժողովրդին, որ բոլորը նրա անունով էին երդվում։ Նա այն տեսակ մարդկանցից էր, որ Սաղմոսը, Ավետարանն ու Նարեկը ձեռքից բաց չեն թողնում։ Նա միշտ հոգու և Աստծո արքայության մասին էր մտածում։ Ես Քավոր Պետրոսին սրբի պես պաշտում էի, իսկ մայրս շատ ուրախ էր, որ իր զավակները մի այդպիսի բարեպաշտ մարդու հոգաբարձությանն էին հանձնված։ Շնորհակալ, շնորհակալ։ Ա, Նազանի քույրիկ։ Բարև, Քավոր Պետրոս։ Ինչպես ես, ասնում ես երեխաների հետ։ Ճարս ինչ, Քավոր Պետրոս, եթե չհասցնեմ երեխաներս լրիվ անտեր կմնան, մուրադս արդեն մեծացել է։ Ա, պես էլ է,
Կարքին տղա է դարձել, իսկը սաֆարն է։ Չես ուզում մի արես դիտանք, սովորի մարդ դառնա։ Եթե օգնես, շատ շնորհակալ կլինեմ։ Ճիշտ ասած, հենց դրա մասին էլ ուզում էի խոսել, թե չէ աչքն արդեն Մինասի տան կողմերն է։ Լավ չի։ Մինասը սաֆարի եղբայրն է, բան չունեմ ասելու, բայց նրա վարած գործերը մաքուր չեն, նրան ուրիշ աշխատանք է պետք, արհեստ, որ սովորի մարդ դառնա։ Իսկ ինքը ո՞ր է, էլի երեխա է, կան խաղերի մեջ է։ Հիմա կկանչեմ։ Մուրադ, Մուրադ, եկ զավակս։ Տես է, կարգին մեզ տղա ես դարձել, Մուրադ, մորը տոքնելու ժամանակն է, ինչ կասես։ Քեզ պետք է արեստ սովորել, զավակս։ Ինչ արեստ։ Դարբնություն։ Դարբնություն։ Չէ, չեմ ուզում սևանալ երկաթի ու ածխի փոշիների մեջ։ Չես սևանալ, ածուխի սև փոշիներից սպիտակած և սպիտակարծաթ է դուրս գալիս, և ընդհակառակը սև են երեսներ այն մարդկանց, ովքեր խարդախությամբ են իրենց հացը վաստակում։ Իսկ ինչու դարբնություն, ուրիշ արհեստները վատն են։ Բոլորն էլ լավն են, աշխատանքը միշտ լավ է, վատ է անգործությունը։ Եվ հետո զավակս, քո կազմվածքը շատ հարմար է դարբնության համար, դու ուժեղ մկաններ ունես, զոլեղ բազուկներ։ Տեսնում ես, Քավոր Պետրոսն էլ համաձայն է։ Բայց մեր դարբնոցը հին քաղաքում է, ինչպես պիտի գնամ, ետ դառնամ։ Մենք այդ մասին մտածել ենք և որոշել ենք, որ դու ամբողջ շաբաթը կմնաս դարբնոցում։ Իսկ գիշերները մորաքրոջ տանը։ Ուրեմն միայն կիրակի օրերին պիտի ետ դառնամ, գյուղ։ Հա, զավակս։ Այդպես ճիշտ կլինի, մորդ և քույրերի թույսը դու ես, զավակս, դու հորը թողած օջախը պիտի ծխացնես։ Կարելի է։ Հա, Քավոր Պետրոս, իհարկե, համեցեք։ Ինչպես եք, Վարպետ Գրիգոր։ Լավ։ Լավ է, լավ է, լավ է, լավ է, տեսնում եմ արհեստանոցը մեծացրել եք։ Նոր դարբինները մեծանում, մյուս ամիս կտուրը պետք է սարքենք, մինչև անձրևները հասցնենք։ Կհասցնեք, կհասցնեք, այսպիսի աշխատող ձեռքերով կտուր չէ, նոր դարբնոց էլ քշի։ Հա, ո՞նց է մեր Մուրադը։ Մուրադ։ Ապրի Մուրադը, լավ աշակերտ է։ Գնա Մուրադ, գնա, Քավոր Պետրոսից կարոտը տալ, գործը կսպասի։ Հան զավակս, Վարպետը ասում է հաջողությունների ես հասել քո գործում։ Դա ճիշտ է, թե ուզում էր հաջողանալ ինձ։ Դե, երևի ճիշտ է, ուզում է ռոճիկ տալ։ Ռոճիկ, պետքան շուտ։ Լավ է, լավ է, ապրես, այսպես որ գնա, մի քանի տարուց կարող ես քո դարբնոցը ունենալ։ Մայրս, քույրերս ինչպես են, քո բան չի պատահի։ Չէ, ինչ պիտի պատահի, քո պես տղա ունեն։ Ուժը։ Լավ են, լավ, բույսները դու ես, Մուրադ, այնպես որ, եթե Վարպետդ մի բան է հանձնարարում, դու երկուսն արա։ Անում եմ, Քավոր Պետրոս, մեկի փոխարեն երկուսն եմ անում, ուրիշները մի քանի օրում են անում, ես մի քանի ժամում։ Դու գիտես, չէ, որ ես բարձենկոտներին չեմ սիրում, դրա համար էլ ուզում եմ ստուգել քեզ, օրինակի համար, այ այսպիսի բան էլի կարող ես պատրաստել։ Սա մեր արհեստավորների ձեռքի գործը չի, սա Ֆրանգստանում կամ մի ուրիշ տեղ է պատրաստված։ Ապրես, ավակս, ապրես, տեսնում եմ, որ հասկանում ես, դրա համար էլ ուզում եմ ստուգել քեզ, տեսնեմ իսկապես կարող ես, թե միայն պարծենալ գիտես։ Ես կսարքեմ սրանից, Քավոր Պետրոս, ճիշտ նույնը, որ չտարբերվի։ Ապրես, ավակս։ Բայց որ սարքեմ մեր դեպքում, ի՞նչ։ Ես քեզ կարծեմ դարբնին եմ աշակերտ տվել, ոչ թե խանութ բանին, որ հետս առևտուր ես անում։
Լավ։ Եթե կարողանաս ճիշտ նույնից սարքել, ես քեզ նոր հագուստ կարել կտամ։ Վաղուց քեզ ոչինչ չեմ նավիրել։ Լավ։ Մյուս կիրակի որ գամ գյուղ, հետս կբերեմ։ Լավ։ Պետք չի, որ վարպետը դիմանա։ Հասկանում ես, Գրիգորը իմ հին ընկերն է, կարող է մտածել, թե ստուգում եմ իրեն։ Չէ, չի իմանա, ոչ էլ մյուս աշակերտները։ Շատ լավ։ Եկար զավակս, մորդ հանդիպեցիր արդեն։ Հա, մտա մեր տուն ու անմիջապես եկա ձեզ մոտ։ Ապրես, ապրես, իսկ հետ ինչ ես թաքցնում, ճիշտն ասա։ Սարքում էիր, ինչ որ մեկը տեսավ, վարպետը տաշակերտները, ճշմարիտ նասա։ Չէ, մեր դարբնոցում մարգելված է աշակերտներին իրենց համար բաներ սարքել, դրա համար էլ ոչ մեկին ցույց չտվի։ Ապրես տղաս, գիտես ես էլ ոչ մեկի չեմ ասի։ Ես չեմ ուզում, որ վարպետըդ քեզ վրա բարկանա, մորդ էլ մի ասա։ Չեմ ասի։ Բայց այս հրամասին դու չես կարող չասել, զավակս։ Ինչպես խոստացել էի, դեմ, շտապ հակի ու վազիտում թող մերդ ուրախանա։ Ne vazir. Ay, Sarali. Sarari. Ստարի, վարպետը սրոճիկը սկավելացնի, ու մորս կասեմ, կգան քեզ ուզելու։ Էլի նոշորեր ես ակնելու։ Հա, ու քեզ համար էլ նոշորեր կարնեմ։ Հերես կարնի, պետք չի։ Դու մենակ թե արի։ Ուզում ես։ Սարա ասա, ուզում ես։ Արի, ուզում եմ։ Ուզում եմ։
Մուրադին ջրի ուղարկելու փոխարեն ավելի լավ էր այստեղ մի նոր ջրհոր կորեի։ Զիրարված տղա է։ Ասա մտքերով ընկած չլինի։ Մտքերով ընկած լինի ու ջուրը մոռանա։ Մուրադ, գնացել էի ձեր գյուղի աղբյուրի ջուր բերել։ Աղբյուրի մոտ սիրուն աղջիկներ կային, որ ուշացար։ Չէ։ Դրան բռնեք, փախա։ Ինչի ես այսպես շփոթված։ Ինչ է պատահել քեզ։ Ասլան, դու ես։ Ես եմ։ Չես ճանաչում։ Մոռացել ես փոքր ժամանակ ինչպես էինք իրար հետ խաղում։ Այսուր ես վազում։ Ֆերաշները։ Ֆերաշները։ Նրանք քեզ հետապնդում էին։ Ֆերաշները մտա մեր դատմոց։ Բոլորին ձերբակալեցին։ Ես փախա։ Ուրեմն այդ քո վրա էին նրանք կրակում։ Ես ձայները լսեցի։ Մտածում էի, որ սորդն է։ Վարպետը ինչ էր արել։ Զենք էր շինել ապստամբների համար, թե հարկերը ժամանակ ինչ էր մուծել։ Չգիտեմ, ինչ է, որ ես այսպիսի բան չի եղել։ Ոչ էլ զենք շինելուց եմ տեսել։ Երևի սխալ մունք է։ Լավ, լավ, հանգստացիր։ Ֆերաշները նույնիսկ եթե սխալվել են, ապա իրենց սխալը ճիշտ կդարձնեն։ Քեզ հիմա այնտեղ գնալ պետք չի։ Կմնաս մեզ մոտ։ Ձեզ մոտ։ Ինչի վախեցար։ Նրանք բոլորն էլ քո հին ընկերներն են։ Ես քեզ նորից եմ հարցնում, ով է պատրաստել բանալին և ում համար։ Չգիտեմ, իմ դարբնություն չի սարքվել, ես կիմանայի։ Ուրեմն էստեղ չի շինված, իսկ եթե հետպես է, ինչի է քո դարբնոցի նշանը բանալու վրա։ Վարպետ Գրիգոր, ճանաչեցիր նշանը։ Ճանաչեցի։ Քոնն է։ Իմն է։ Ուրեմն դու ես սարքել կամ աշակերտներիցդ մեկը։ Բանալի սարքել այդքան մեծ հանցանք չէ, բաց թողեք, ես տուգանք կմուծեմ։ Կմուծես, հաստատ կմուծես։ Ուրեմն չգիտես ինչ է եղել բանալին։ Չէ, չգիտեմ։ Գիշեր ավազակները մտել են աղալարների տուն, սպանել նրանց և գողացել զարդերն ու գոհարները, իսկ գոհարների արկի վրա գտել ենք այս բանալին։ Հիմա հասկացար։ Դա ով է, խաչագողներից ա։ Խաչագողները հրաշք մարդիկ են, նրանք ամենակարող են, եթե ազնիվ լինեին։ Ես նրանց նման չեմ լինի։ Դա աստված որ չլնես որդի, բայց հասկացիր, որ դու էլ ես այդ ճանապարհին։ Ես ձեզ տեսել եմ մեր դարբնոցում, դուք վարպետիս մոտ գործիքներ էիք բերում սարքելու։ Հա, հիշեցի, քեզ ընդեղ եմ տեսել երևի, Գրիգորի աշակերտն ես։ Հա, ինչ լուր կա նրանից։ Վարպետիտ կալանավորելուց հետո նրա ամբողջ արեստանոցը գրավել և աջուրդով ծախել են։ Անիցվեն դրանք։ Վարպետը պատրաստի փող չուներ, փոխարենը վաճառել էր տունը և աջուրդի հանել ամբողջ կալվածքը։ Այդ բոլորը դեռ տանելի է, ամենասարսափելին դեռ առջևում է։ Ինչը։ Երկու օրից հրապարակում դահիճը կկտրի նրա աջ ձեռքը։ Ինչի։ Ինչով է նա մեղավոր։ Հանգստացիր, ինչով հանցավորը, հանցանքը հայտնի է, բայց թե հարց է, մեղավոր է թե չէ։ Վարպետ Գրիգորը շատ իստակ ու արդար մարդ է, բայց կա մի ապացույց, որ կասկածի տակ է դնում նրա մեղադրանքը։ Ինչ ապացույց։ Մի բանալի,
Դու հո գիտես հին քաղաքի աղալարներին։ Քո վարպետի կալանավորվելու նախորդ գիշերն անհայտ չարագործները մտել էին նրա տունը ու ամեն ինչ թալանել։ Ավազակները թողել էին արկղի վրա այն բանալին, որով բաց էին արել փականքը։ Ամրոցից ուրիշ էլ ոչ մի բան չէին տարել։ Հենց այդ բանալին էլ շինված էր քո վարպետի արհեստանոցում։ Ինչ իմացաք։ Բանալու վրա դրված էր արհեստանոցի փոքրիկ դրոշմը։ Իսկ Քավոր Պետրոսը, նրա հետ ինչ են անելու։ Քավոր Պետրոսն ո՞վ է։ Մեր Քավոր Պետրոսը։ Հա, ճանաչում եմ, նա ինչ կապ ունի։ Էն իր աղոթքն է անում, աշխատում է ճանճերին էլ չվշտացնի, որ իր հոգին Աստծո դրախտից չզրկվի։ Դու էստեղից չպիտի հեռանաս, մնա էստեղ մինչև անցնի վտանգը, որդի։ Դե ես գնացի։ Մնաք բարով։ Գնա, գնա, զգույշ կլնես։ Ուրեմն իմացիր, եթե որդիդ հենց այսօր չգա ու չհանձնվի, ապա ավելի վատ կլինի։ Ախր չգիտեմ որտեղ է, ինքս էլ շատ անհանգիստ է։ Դու գիտես, միայն մտածիր, թե ինչպես պիտի պահես աղջիկներիդ, եթե իհարկե մոտդ մնան։ Վերցրեք դրանք։ Քավոր Պետրոս, հանգստացիր Նազանի քույրիկ, հանգստացիր, մնացու ոչինչ չես ուղի։ Ինչ էին ուզում։ Մուրադիս էին ուզում, Քավոր Պետրոս, ուր է Մուրադս, ինչ է պատահել։ Մուրադս բարի տղա է, ոչ մեկին վատ բան չի արել, ինչու են նրան կանգնել։ Ես էլ մի կարգին բան չգիտեմ, նախորդ գիշեր աղալարների տունն են թալանել, նաև մարդ են սպանել։ Մուրադս, դա հնարավոր բան չի։ Չէ, չէ, Մուրադս նույնիսկ թաղի տղաների հետ կռիվ չի անում։ Ավազակներ ընդեղ մի բան հլի են թողել։ Դարպնոցի դրոշմը վրան։ Դարպնոցում բոլորին բռնել են բացի Մուրադից։ Հիմա ինչ ենք անելու։ Չգիտեմ։ Հիմա կարևորը, որ նա իր թաքստոցից դուրս չգա, մինչև տեսնենք ինչ ենք անելու։ Քավոր Պետրոս, մեր հույսը դու ես, մի բան արա, խնդրում եմ, Մուրադս այս ամենի հետ կապ չունի, Մուրադս իմ տանջերակն է, իմ հույսն է։ Հանգստացիր, Նազանի քույրիկ, հանգստացիր, կարևորը, որ նրան չբռնեն, եթե բռնեցին, դու լավ գիտես, այնքան կտանջեն, որ չարազբանն էլ կխոստովանի։ Լավ, ես գնամ, տեսնեմ ինչ են խոսում, փորձեմ գտնել Մուրադին, հուսով եմ այնքան խելք կունենա, որ տուն չգա։ Մուրադ, այն ամեն ինչ, որ պատմեց, մենք առաջուց գիտեինք։ Դուք ամեն ինչ գիտեիք, իսկ ինչի ինձ ոչինչ չէիք ասում։ Չէինք ուզում քեզ տխրեցնել։ Անոկաց, մենք չենք թողնի, որ քո վարպետի ձեռքը կտրեն։ Դուք, դուք ինչ կարող եք անել։ Մենք ամեն ինչ կարող ենք անել, Մուրադ։ Հանակ չենք անում, հենց ես գիշեր վարպետիդ կազատ ենք բանտից, երբ բանտի դռները բացեն, կտեսնեմ, որ վարպետը տան հետացել է։ Դա անկարելի բան է։ Շատ հնարավոր բան է, մենք ուրիշ ընկերներ էլ ունենք, լույսը կբացվի, կհամոզվես։ Ուզում եմ ասել, որ դու էլ մեզ հետ կլինես։
Վարպետիս համար ես մինչև դժող կգնամ։ Շորերդ ինչու են, արյունատը պատրված։ Սարա, անտարում եսպես էլ է լինում։ Եթե իմանաս ինչքան եմ լացել, ինչքան եմ տանջվել։ Ինչի համար։ Ախ, Մուրադ, Մուրադ, ասում էին քեզ բռնել են, բանտարկել են։ Սուտ է, սուտ է, տեսնում ես ես քո մոտ եմ։ Հա, ես հիմա շատ ուրախ եմ, բայց… Դու մտածում ես, որ ինձ կձրպակալեն։ Չէ, ես կարծում եմ այլևս քեզ չեմ տեսնի։ Իզուր ես այդպես կարծում, Սարա, Աստված ինձ կոգնի։ Իսկ ուր է իր այսքան ժամանակ, որտեղ է իր թաքնված։ Մի հարցրու, ես քեզ հետո կպատմեմ։ Մարդ արդեն տեսել ես։ Չէ, բայց ուզում եմ նրա մոտ գնալ, մտածում եմ վտանգավոր կլինի։ Եթե իմանաս ինչքան է տանջվել Մուրադ, ինչքան է մաշվել քո պատճառով, ամեն օր լալիս էր, արտասուքը աչքերից չէր ցամաքում։ Գնում էի նրա մոտ, գրկում էր ինձ, համբուրում, ու ասում, Մուրադիս կարոտը քեզնից եմ առնում, Սառա, պատկերացնում եմ, որքան կուրախանա, որ քեզ տեսնի։ Սառա, իմ բացակայության ժամանակ մեր տանը ինչ եղել։ Ամեն օր ֆերաշներն ու սավրազները գալիս էին ձեր տուն, մարդ ասում, ուր է որդիդ, կամ որդուդ, պետք է հանձնես մեր ձեռքը, կամ այսքան փող տաս, որ քեզ ժամանակ տանք, մինչև որդուդ գտնես։ Բայց մայրս փող չուներ, նրան փող որտեղ էր։ Հայրս էր օգնում, նրանց փող էր տալիս ու ճանապարհ դնում։ Ֆերաշները… Ինչ եք անում, փախած ավազակին ենք փնտրում, մեր տանը… Տեսնող եղել, թե նա ինչպես այստեղ մտել։ Հապա ուր է նա, եթե այստեղ է մտել։ Մեր տանը հանցագործ չկա, սխալվել եք։ Մի վախեցիր, աղջիկս, գնա, գնա քնիր, նրան գնացին արդեն։ Հայրիկ, Մուրադն այստեղ է։ Ինչ, ուր է։ Վերջապես գտնվեց մոլորյալ ոչխարս։ Արի, արի, ես քեզ կպահեմ, կպահեմ իմ տանը, մինչև վտանգը անցնի։ Իսկ մորս և քույրերիս չեք տեսնելու։ Պետք չի ձեր տունը գնաս։ Գնան ազան ինքան չի, չասես, որ Մուրադը եկել է։ Հիմա ասա, հայրս է կանչում։